Նախքան նյութին անցնելը, կխնդրեմ բաժանորդագրվել մեր ալիքին։ Հանցագործ աշխարհում հայտնի Սիցիլին, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունի և ոստիկանության Էրեբունի բաժնի ծառայողները հայտնաբերել են գարեջրատանը, որտեղ տեղի էր ունենում ռազմբորկա։ Շամշան.com-ի տեղեկություններով 3 սեպտեմբերի 7-ին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության և ոստիկանության Էրեբունու բաժնի ծառայողները համատեղ իրականացնելով ստացված օպերատիվ տվյալները Արարատի մարզում հայտնաբերել են հանցագործ աշխարհում հայտնի Սիցիլ Մականվան Երևան քաղաքի բնակիչ Արմեն Սարգսյանին։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, նրան ազգային անվտանգության ծառայության և ոստիկանության Էրեբունու բաժնի ծառայողները հայտնաբերել են Զովաշեն գյուղի ճանապարհին գտնվող գարեջրատներից մեկում, որտեղ մինչև ազգային անվտանգության ծառայության ու ոստիկանների ժամանումը ինչ-որ պարզաբանում է տեղի ունեցել, որը վերածվել է վիճաբանության, ու եթե իրավապահները մի քանի րոպե ուշ հասնեին, Սիցիլը, ով 2019 թվականի դեկտեմբերի 19-ին Երևան քաղաքի Էրեբունի վարչական շրջանի երկաթուղայինների երկրորդ նրբանցքում հրազենով սպանել Արեք Սիմոնյանին, կճողոպրեր։ Ֆոտոլրագրողի տեղեկություններով գարեջրատանը տեղի ունեցած ռազմբորկային մասնակից է եղել նաև Սիցիլի սանիկը, ում անունը ասում են Կոստիա է, և ով տարիներ առաջ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի ապարատում բաժնի պետ է աշխատել։ Այս պահին Սարգսյանը ներկայացվել է Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Էրեբունի և Նուբարաշեն վարչական շրջանների քնչական բաժին, որտեղից էլ հավանաբար նրան կտեղափոխեն Նուբարաշենի բանտ։ Սիցիլը եղել է հետախուզման մեջ ու այնքան է վստահ եղել իր ուժերի ու կապերի վրա, որ լինելով հետախուզման մեջ գարեջրատանը կարողանում է ռազմբորկա կազմակերպել։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չի Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով։